Հանագենք մենք լոբեների անց ազգային ժողովի ընդունարան ենք հանձնելու տեղեկատվություն ստանալու մասին հարցում, որտեղ մասնավորապես գրված է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ աշխատող Թուրքիայի գործակալ հանդիսացող Արարատ Միրզոյանին, Երևանի այլընտրանքային քաղաքապետարան նախաձեռնող թիմից տեղեկատվություն ստանալու մասին հարցում. Իմ կընդունելով տեղեկատվության և ազատության մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ գլխի առաջին կետը, պահանջում ենք տեղեկատվություն հետևյալի մասին. 2020 թվականի սեպտեմբերի 27-ից սկսած և 44 օրերի ընթացքում Նիկոլի Քայլը խմբագրության քանի պատգամավոր է մեկնել հայրենիքի սահմանների պաշտպանությանը։ Երկրորդ, Ադրբեջանի կողմից անթույլատրելի զենքի կիրառումը կանխող և դատապարտող որևէ ելույթ այդպես էլ չհնչեց ոչ ազգային ժողովի նախագահ աշխատողի կողմից, ոչ պատգամավոր նշանակվածներից որևէ մեկի կողմից։ Վախենում եք ձեր պատվիրատու գիրթ ու կառուցողական մարդասպան Ալիևից, թե այլ պատճառներ լռելու համար ևս ունեք։ Երրորդ, 44-որ տևողությամբ ցեղասպանության օրերին Գորիսի բարձրակարգ հյուրատներ կամ Ստեփանակերտի ամենաապահով բունկեր մեկնելիս, մեր պետական բյուջեի ծորապահիկի գումարն ստանալիս խղճի խայթի նշույլ, այդպես էլ չունեցաք։ Ոնց կուր գնացին Ստեփանակերտի Արմենիա հյուրանոցում ճաշկերույթի ուտեստները, երբ միևնույն ժամանակ մեր արյուծ տղերքը ցեղերի մեջ սահման էին պահում սոված ծարավ, առանց բրոնյեշիլետի, առանց տաք կոշիկների ու անգամ առանց ելակի ձեր սիրելի, փորձում էին անառիկ պահել մեր սահմանները իրենց կյանքի գնով, խղճի խայթը այդքան խորն են թաղել, թե սորոսադրամները հիմնովին վերացրել են հային բնորոշ ամեն ինչ ձեզ մոտ։ Չորրորդ հարց, Վարսկանների ծառայություններից չօգտվելու մասին կոնվենցիան վավերացնելը հենց այն պահին, երբ Ադրբեջանը վարսկաններով էր կռվում մեր 18, 19, 20-ամյա անմեղ արյուծ տղաների դեմ, պարտադրել էր ձեր սիրելի Սորոս պապիկը, թե պաշտելի կիրթ ու կառուցողական Ալիևը։ Հինգերորդ, ի՞նչ միջոցներ եք ձեռնարկել, որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում նախագահ աշխատող, մեր գերեվարված հայրենակիցներին հայրենիք վերադարձնելու համար։ Միջազգային ի՞նչ ասյանների եք դիմել, եթե դիմել եք, ապա ի՞նչ պատասխան եք ստացել, կամ ինչու եք մերժված արտաքին աշխարհում, որպես Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ չեք ընդունվում նաև մեր գործընկեր հանդիսացող գերտերությունների կողմից։ 6-րդ, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հաշվին ապրելով ձորափի 74 առանձնատանը, ստանալով 1.190.520 Հայաստանի Հանրապետության դրամ աշխատավարձ ամեն ամիս և միլիոնավոր դրամներ որպես պարգևավճար, գիշերները խղճի խայթ չեք ունենում, թե մարիխուանայի չափաբաժինն ավելացնում եք ու ամեն ինչին արդեն միայն վայելքների շերտից եք հետևում, Արարատ Միրզոյան։ 7-րդ հարց, Նիկոլի Քայլը խմբակցությամբ քանիկի պատգամավոր է Արցախից մազապուրց փախած մեր հայրենակցուհիներին այցելել և փորձել մատից բուժ հանել, քանի դեռ իրենց ընտանիքի տղամարդիկ կռվում էին մարտադաշտում։ 8-րդ, որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, ձեզ չի հուզում, թե ինչ պատահեց, որ համահայկական հիմնադրամից գումարները անհայտացան և շրջանարվում է Անդրանիկ Քոչարյանի ուշիշ բռնող Հայկ Սարգսյանի անունները։ Ինչ միջոցներ եք ձեռնարկել, որ հիմնադրամից նշված գանձագող պատգամավորները վերադարձնեն գումարը, միգուցե նրանց աշխատավարձը ուղեք համահայկական հիմնադրամ։ 9-րդ հարց, ձեր զավակների աչքերի մեջ մինչև վերջ անկեղծ կարողանում եք նայել, Արարատ Միրզոյան, ձեր ծնողները տնից վստահ եմ ամաչում են դուրս գալ, իսկ դուք անկեղծ զրույց ունեցել եք ձեր ծնողների հետ, թե ինչը ստիպեց ձեզ դավաճանել հայրենիքին և մնալ հայրենիքը կապիտուլյացիոն պայմանագրով Թուրքին ծախած Փաշայի դավաճանական խմբում որպես թիմակից։ 10-րդ, դուք ձեզ որ երկրի լիարժեք քաղաքացին եք համարում և ինչ հիմնավորում։ Շատ հետաքրքիր է իմանալ, թե Արարատ Միրզոյանը որ երկրի քաղաքացի է իրեն համարում և ինչ հիմնավորում։ 11-րդ հարց, տեսնելով Ալիևի շրջայցը փուրակում, որը ստորացնում է հայ ազգի արժանապատվությունը, ինչով էիք այդքան կաշկանդված, որ չքննադատեցիք ու անգամ չհամարձակվեցիք անդրադառնալ այդ սահմռկեցուցիչ երևույթին։ Չէ՞ որ մեր բյուջեից ձեր սիրուն աչքերի համար չենք վճարում միլիոնավոր դրամներ, այլ որպես հայ ազգի դեմ, երկրորդ դեմ, ներկայացնեք մեր խնդիրները և լուծման մեխանիզմներ առաջարկենք։
թե այլևս դուք հայ չեք համարում ձեզ։ Արարատ Միրզոյան, պատասխան չեք ակնկալում, պատասխանը ստանալու եք Աստծուն։ 14 ապրիլի 2021 թվական Երևան, դեռևս Հայաստանի Հանրապետություն։ Հարցումը րոպեներ անց մենք կհանձնենք ազգային ժողովի ընդունարան, որից հետո հուճիկները կպայթեն, կտրաքեն, ինչպես վերանալու են բոլոր պատգամավորները Նիկոլի Քայլը սորոսական և թուրքահպատակ կուսակցությունում, և րոպեներ անց Արյունը կհեղեք ազգային ժողովի ընդունարանի մոտքի մոտ, որպեսզի պատգամավորները յուրաքանչյուր օր նախաճաշելիս, ճաշելիս, ընտրելիս, սուրճը վայելելիս հիշեն, որ այն ամենը, ինչը իրենք անում են, ուտում են, այդ ամենը շաղախված է մեր երիտասարդ Արյուց տղեկի տանջամա եղած դիակների արյան։ Այս Արյունի համար պատասխանատու են բոլոր նրանք, ովքեր գոռում էին «դուխով» և «դուխով» ուսապարկերը, բոլոր նրանք, ովքեր այսօր ստանում են աշխատավարձեր և պարգևավճարներ մեր պետական բյուջեի։ Ինչի՞։ Շարենայի։ Նսենք որ դեռ մենք կողքից նայում ենք, կարո՞ղ
Ha. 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 Ha.